որ անհայտ անձանց կողմից ծեծի է ենթարկվել, Հակոբ Կարապետյանը դա կապում է իշխանության ներկայացուցիչի հետ ինչ-որ լեզվակռիվ ունենալու հետ կապված։ Դրանից առաջ Մայր Հայաստան դաշինքի ներկայացուցիչ Գևորգի Մեքենանեին այրել, չէ՞, այդտեղ էլ մենք տեսնում ենք քաղաքական հաստատ։ Ընդ որում հենց տան պատուհանի տակ կանգնած մեքենա, հրդեհը կարող էր անցնել տուն, եթե չմարվեր։ Սա ինչ է։ Այս ամբողջը, երբ որ խճանկարով հավաքում ես, ստացվում է, որ իշխանության գերնպատակը կարծես, տեսեք, ես չեմ ասում, որ իշխանությունը, ասենք, դիմակները հակել են որոշ դեպքերում, հա, եկել են, չգիտեմ, էս են արել, են արել, բայց որ չի բացահայտվում այդ ամեն ինչը, ենթադրել է տալիս, որ իրենց պետք չի, որ բացահայտվի այդ ամեն ինչը, նախ առաջի հերթին, որպիսի մեղավորությունը չգնա ինչ-ինչ տեղեր, երկրորդ հերթին չբացահայտված օդում կախված մնալով ցույց տան ընդդիմադիրներին, հասարակությանը, որ տեսեք, ահա չափերը տանցակ, մի քիչ շատ իշխանություն ուզեցիք, то ծեծվելու եք, то ձեր մեքենան է վառվելու, то սպանվելու եք, то դա ենթագիտակցության մեջ են ներարկում, հա, հայտնվելու եք սրբազանների կողքին լավագույն դեպքում, բանտարկվելու եք, եւ այս ամեն ինչը ստեղծում է վախի մթնոլորտ։